Ուր գնաց են դրոշակով երեխեն։ Արի եղբայր, արի քեզ մի նվեր տամ։ Բարև ախպերս, լավ ես։ Լավ եմ։ Քեզ նվիրեմ։ Բարև։ Քեզ մի հատ, ես էլ քեզ մի հատ սրանից նվիրեմ։ Իմ ձեռով սպասի կպցնեմ, մի հատ պահեք։ Դրոշն է։ Ահա, ահա։ Լավ ես։ Մերսի շատ, վարչապետ ջան։ Լավ ես, եղբայր։ Լավ եմ։ Էս ձեր թաղն ա։ Այո։ Պարոն վարչապետ։ Մի հատ բարև ենք։ Էս մեր թաղը դա մեծ խնդիր ունի։ Ինչ։ Ռայկոմի քարտուղար ունեցել ենք, ասֆալտ չենք ունեցել։ Բայց Էս Սալիկապատում, էս հատվածը։ Էս հատվածը։ Է, համոզված եմ, հեսա մարզպետն ու բանը, համայնքի ղեկավարը կիմանան, ծրագրում ընդգրկված կլինեն։ Բայց հələ մի բան ասեք, էս ճամփեն երբ ա սարքվել։ 21 թվին։ Իսկ 21 թվից առաջ երբ ա սարքվել։ Դրանից առաջ երևի 2000 կամ 7 կամ 8։ Այդ ընթացքում այս հատվածը սարքվել է։ Դե նա սարքել ենք, էն էլ կսարքեն, էլի։ Ինչ կա չկա, ոնց եք, ինչ տրամադրության եք, ինչ հալի եք։ Հա, տեսանք, որ ճանապարհի խնդիր կա, համոզված եմ ծրագրերում ընդգրկված կլինի, ներառված կլինի։ Հիմա ոնց են գնում, որ գնանք Արթիկի ուղիղ ու աջ։ Ահա, գնացինք։ Շատ նկարվենք ու վարչապետ։ Գնացինք։ Քո դրոշակի համար կանգնեցի, հա, սրտիկը, սրտիկը։ Դե առայժմ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Գնացինք, ուր ա մայթը, մայթով քայլելու։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Է, տենց, սենց կբարևեմ, էլի։ Բա լավ ա, հավես ա, այդ ձուների մեջով քայլելը։ Ես պետք է դուրս գայի, բայց Չէ, ոնց կներես, էլի։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Մի հատ ձեր տանը սրանից նվիրեմ։ Սպասի, սպասեք, ես կպցնեմ, էլի իմ ձեռով մի հատ։ Չէ, ոնց եք, գնանք էլի, կներեք։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Առողջականները լավ են։ Լավ, դուք ոնց եք։ Էլ ասեք։ Կարևորը ձիգ մնաս, լավ եղես։ Շնորհակալ եմ շատ։ Ամենակարևորը։ Շնորհակալ եմ, եղբայր։ Շնորհակալ եմ շատ։ Լավ եղեք։ Ժողովուրդ, ես սխալ եմ հիշում, որ վերջին տարիներին էս սեզոնին ձուն կար, էսքան չկար։ Կապսի հարցը շուտ պետք է լուծենք, էլի։ Դե մրցույթ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ։ Բարև ձեզ։ Կարելի է մեր այս հուշանվերից մի հատ ձեր տանը նվիրենք։ Այս հուշանվերներից կարանք ձեր տանը նվիրենք մի հատ։ Մի հատ էլ հեսա ձեզ կնվիրենք։ Տուն չեմ մտնելու, ոչինչ որ հավաքած չի։ Ահա, մի հատ իմ ձեռով ձեզ նվիրեմ ու գնամ, այս սենց, այս սենց։ Լավ եք։ Լավ, Տրամադրություններ լավ ա։ Շատ լավ։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Շնորհակալություն։ Աշխատում եք, աշխատանք ունեք։ Չէ, աշխատանք հենց իմ պահանջը է դեր։ Ջահելները տանը, Ինչ աշխատատեղ չկա։ Գոնե գործարաններ բացվի, գնան աշխատեն։ Դե բայց շինարարության հետ կապված լիքը աշխատանք կա, էլի։ Շինարարության հարցը հեշտ է, շինարարության աշխատի։ Հա, կանանց մասին է Հարցս խոսքը։ աղջիկս աշխատանք չկա, ջահել են տանն են։ Ինչ Տղամարդիկ մասնագիտություն։ դրսում։ Ինչ մասնագիտություն ունեն։ Իրանք հարցս կարն ավարտել, աղջիկս ուսանող է, թղթագիտության բաժանում սովորի։ Ինչն է, որն Ուսանող է, ավարտել։ Կարի մասնագիտությամբ։ Կարի մասնագիտությամբ։ Բա այն որտեղ եք ասում, որ գործարանն է բացվում։ Կա, բայց Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, ցավոք լավ։ Այն ճանապարհը կա մեր ծրագրերի մեջ Սալիկապատում, այն որ փողոց, այն մի հատ ճանապարհ կա։ Չէ, այս բան Մեկ է չէ։ պարոն վարչապետ, Բայց էսի 23 կենտրոնական ճանապարհ փողոց է, ունի, ավտոները շատ արագ կանցնեն։ Մի հատ ինչ որ բարգած միլիցիա է, ինչ է դուրս Բաների- որ շատ արագ են, չենք կրում Արագ են փողոց քշում։ անցնենք։ Չէ։ Բարև Մրուտ ջան, կամաց, կամաց, կամաց։ Արի հլը։ Արի։ Լավ ես։ Մի հատ էլ քեզ նվիրեմ։ Մի հատ էլ քեզ նվիրեմ սրանից։ Սպասի, սպասի, սպասի։ Սոֆի, ով է, կճանչես։ Ով է։ Շատ ապրեք։ Հիմա մի րոպե։ Պարոն Թորոսյան, հարցին պետքա պատասխան տանք։ Թուրքագետը աշխատանք կգտնի, այդտեղ կասկած չկա։ Կարի մասնագիտությունը կարի, պետք է արտադրամաս ա եղել, ոնց Կա, բայց Եկեք մի հատ մի րոպե կներեք էլի։ Հələ աշխատանքի բանով նայենք, այդ մենք թափուր աշխատատեղ կա մեր համակարգով, որովհետև եթե աշխատանքը լինի, առաջարկենք։ Ու մանկապարտեզները շատ սահմանափակ են ընդունելությունը։ Մի իմ Բայց տղաթոռներին տեղ չկա։ Քանի հատ սարքինք մանկապարտեզ։ Հա, շնորհակալ ենք, շատ լավ գործող մանկապարտեզ են, Հիմա սնունդից էլ են քո ամեն ինչ։ Երեխեն գնում ա։ Էս մեկը գնում ա, մյուսը տուն։ Դու գնում ես մանկապարտեզ։ Լավ ա մանկապարտեզում։ Համով ճաշիկներ տալիս է։ Մանկապարտեզում ա համով թե տանը։ Մանկապարտեզ։ Էս էլի ունենք, չէ՞, կարիք։ Երկու հատ հիմա կառուցվում են նորը, հա, Երկու հատ էլ կառուցվում։ Բայց այսպես խնդիր է էլի։ Երկրորդ մանկապարտեզը էլ ծրագրի մեջ է, բայց չենք սարքել։ Տեղ կա, բայց մարդիկ տեսնում են լավ մանկապարտեզ են, արդեն երեխեքին այնտեղ չեն տանում։ Հա, Հին, հին հա? մանկապարտեզները։ Մանկապարտեզը։ Դե էլ պետք է նորոգել։ Վերանորոգել։ Լավ եղեք։ Անունդ ինչ է։ Դուք էլ լավ եղեք։ Զգուշ չընկնեք, էլի։ Բարի օր։ Ո՞նց եք, լավ եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինչպես եք, լավ եք։ Եկեք, եկեք մի հատ ձեզ նվիրեմ սրանից։ Իմ ձեռով հազար ներողություն, իմ ձեռով փակցնեմ։ Ահա, ահա։ Լավ եղեք։ Շնորհակալ եմ։ Էս էլ ենք նոր սարքել։ Էս էլ ենք նոր սարքել։ Գիշերը անսպասելի ձյունն է գալիս։ Գիշեր ա եկել։ Հա, էս գիշերն է եկել էս ձյունը։ Լավ ա, որ անկեղծ ասեմ, ձյունից դժգոհ չենք։ Ես մի ամիս պարոն վարչապետ, անընդհատ ձյուն է գալ, բայց ճանճերն էլ մեր քաղաքները Ջրի խնդիր չենք ունենա։ Ստեղ պետք է կուլտուրա լինի, որ կուլտուրան հետևյալի մեջ է, կոմունալը, բայց համայնքն էլ պետք է մասնակցի, էլի։ Ընդհանրապես աշխարհում այդ կուլտուրան կա, որ ձյուն է գալիս, ամեն մարդ իր տան լայնքով շատ Այո, չէ։ բայց հիմա էլ մենակ թողնում ենք կոմունալի վրա, էլի։ Հա։ Մենք Չէ, նկատի ունեմ, մենք հասցնում ենք, մարդ ինքը բայց ինքը լավ է։ Հո բանը քաղաքապետը պետք է չասի կամ բանը, պետք է դա դառնա տենց կուլտուրա, որ նորմալ լինի, որ մարդը ձյունը եկել է իր 3 մետրի լայնքով Դա առողջ ապրելակերպ էլ է, պարոն։ Իհարկե առողջ ապրելակերպ։ Կենտրոնական մասերում արդեն եղանակը տուն չէր տալիս, բայց քանի որ էս քանի որ բացվավ, հարմարել սկսենք տեղադրել նոր աղբամանները։ 4 հատ նոր աղբատար մեքենա ենք համայնքը իր կողմից ձեռք բերել, 1700 հատ էլ աղբաման, որ Եղբայր, բարի օր։ Ո՞նց ես, տրամադրությունդ լավ ա, ամեն ինչ լավ ա։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Լավ ա տրամադրություններդ։ Եղբայր, բարև։ Քաղաքի կենտրոններից ամբողջ առևտուրը։ Բան կենտրոնացած է գյուղերի առևտուրը կենտրոնացած է հաբի։ Հա։ Այսինքն տենց հաբի կարգավիճակ ունի, հա։ Այն կենտրոնական փողոցը։ Որն է կենտրոնական փողոցը։ Էս վերևը։ Բարև ձեզ, պարոնայք ոստիկաններ։ Բարի ծառայություն։ Ուր ենք գնում, ոնց ենք գնում։ Մեքենաները բարձրանանք, պարոն վարչապետ։ Ինչ։ Չէ, էս բակերով բանը։ Բակերով մտնենք, հա, ինչ թե սա, բայց ստե անցում, հա։ Հա, բակերով մտնենք, պետք չի ճամփեքով։ Այս կամուրջով ենք գնում, էլի։ Այս հատվածում էլ ենք։ Լավ, շենքեր են, մարդիկ են, շփվենք մարդկանց հետ, ինչ ա եղել։ Ահա։ Բարև ձեզ։ Լավ եք, երեխեք։ Մատ, եկեք ձեզ նվիրեմ այս բաներից։ Էս գիտեք ինչ ա։ Ինչ ա։ Ինչ ա։ Ահա։ Ճիշտ ա։ Էս քեզ։ Պարոն վարչապետ, այստեղ է կարելի մի հատ։ Իհարկե կարելի է։ Արի մոտեցի։ Հա ջան։ Արի, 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 արի։ Ահա, սպասի։ Այս մանավանդ աղջիկների համար շատ լավ զարդ է։ Չէ՞։ Բարև։ Դե ձեզ նվիրեմ սրանից։ Տան շեֆին ցույց տամ։ Շեֆ ո՞վ է։ Գարիկ Գրգորյան։ Ո՞վ է ինքը։ Կարատի։ Հա։ Մագնիս տվեք, էլի։ Էս դու թեթև չես հագել, չմրսես։ Շնորհակալություն։ Սպասի, այստեղ քո հագուստը հարմար է սենց կպցնի համար։ Ահա։ Ահա, ոնց եք, ինչ եք։ Ամեն ինչ լավ է, ցավը տալի։ Լավ ա տրամադրություն։ Քո գլխավորությամբ, հա։ Շատ։ Ուրախ եմ, եղբայր, ուրախ եմ։ Մենք ավտոբուսանոց քո կողմից ենք եւ Շնորհակալ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Էնա գնանք այն մարդկանց հետ էշ։ Եղբայր, բարև։ Լավ է։ Խնդրեմ, բա եկել ենք, որ ձեր հարցերին պատասխան։ Էս արդի քաղաքից չեմ, ոչինչ։ Շիրակի մարզ Գյուղազադանից եմ։ Ահա։ Բազմիցս իմ հարցերս էս հնչեցրել եմ, պատասխանները որը թերի, Որ թեմային որը չեն տվել։ Ուրեմն էկոնոմիկայի նախարարությունը вообще անգործության է մատնվել։ Էկոնոմիկայի նախարարն ուր է։ Ահա, դրա համար էլ եկել ենք։ Ասա գա, ասա, ասա գա։ Բաբոյանից է գալիս է, գալիս է, գալիս է։ Եկավ լայվը նայել։ Անկործի մատրավոր անկործությունը։ Էսա կմոտենա նախարարը, բայց թեման ինչ ասա։ Նախարարը, այս նախարարի հետ հանդիպում ունեցել եմ։ Ինչ թե։ 2025 թվականի Դե եղբայր թեման ասա էլի, ինչի մասին է թեման։ 2025 թվականին մայիս ամսից համաճարակ է բռնկվել Շիրակի մարզում։ Էսա կխոսա, էսա կգա, Չէ, ես ուզում եմ ձեր հետ քննարկեմ։ Պարոն Խոդացյան, մի հատ նայեք, ինչա ասեք կխոսա։ Հա, էսա կխոսա։ Համաճարակի թեմա է, ինչ որ մի հատ նայի, ինձ ասա ոնց ենք լուծում։ Հա, հանդիպել եք։ Վախի չեք լուծել խնդիրը։ Պարոն, չէ, կենդանիները իմ մասին թույլ չեք տվել, որ պատվաստեն։ Ինչ ա եղել։ Կենդանիների հետ պատվաստման հետ Պատվաստման հետ խնդիր կա։ Թե չեք թույլ տվել, որ պատվաստեն։ Որովհետև իմ տեղս հանցագործություն են կատարել, գրանցումները կեղծել են ու ստորագրել են մեր փոխարեն։ Կրել են մոտ 5-ից 4-ից 5 միլիոն դրամի վնաս։ Ասում Բայց ինչի բարդ ես է բացատրում, չէ, ուզում եմ հասկանամ ինչի մասին է։ Ինչն է պրոբլեմ։ Աբախ տեսակի համաճարակ է, հերիք աշխատին էկոնոմիկայի նախարարությունը կարելի է ասել, Ընդհանրապես չի աշխատում։ Ձեր պրոբլեմը բացատրեք, ինչ ա որ հասկանա։ Անասուններս թույլ չի տվել որ պատվաստեն։ Վախի թույլ չի տվել։ Ես չեմ կարող ասել։ Պարոն նախարար, երբ թույլ չեմ տվել, ես թույլ եմ տվել այն ժամանակ։ Դե հիմա ամեն պատմության տակից թույլ չի տվել պատվաստեն։ Խի չի թույլ տվել պատվաստեն։ Հիմա ինչ անենք բա մենք։ Թույլ չի տվել պատվաստել, հետո էլ դեպի սատկել են, հիմա ասում է բա ինչ անենք։ Բա դրա համար էլ ուզում ենք որ պատվաստեք, էլի ժողովուրդ ջան։ Բարև եղբայր։ Ո՞նց եք։ Ո՞նց են գործերը։ Նորմալ։ Ինչ տրամադրություն եք, ինչ հալի եք։ Շատ լավ է, նորմալ է, պարոն Փաշինյան։ Ինչ ա։ Ամեն ինչ նորմալ է։ Հա ջան։ Մռութ ջան, տուր։ Մի հատ քեզ նվիրեմ սրանից։ Ահա։ Քեզ տվել եմ սրանից։ Գնացինք, դա ոնց գնանք որ շենքերի արանքով մյուս կողմը։ Այս կողմը շենքերը տանելու է տուպիկ, բարձրանանք են երկու փողոցները, դա առևտրի կենտրոններ են, էլի, բանուկ մասով երեք ռայոնի ժողովուրդ հավաքում Լավ, գնացինք, դե լավ, գնացինք։ Բայց ավտոբուսը պետք է պտտվի նենց, չէ՞։ Դե գնանք ավտոբուսը։ Անցումներով անցնենք մենակ։ Չէ, առևտրի համար են գալիս։ Ոնց եք։ Որտեղից եք։ Մի հատ նվիրեմ քեզ սրանից։ Ահա։ Աջա։ Թաղամասի համար եմ ուզում հարց բարձրացնել, Արթիկ քաղաքի։ Ինչ հարց է։ Բա բարձրացու եղբայր։ Բա եկել ենք, որ բարձրացնենք հարցերը։ Ընդհանրապես փողոց չկա։ Դե այդ հարցի պատասխանը գիտես ո՞րն է։ Ճանապարհաշինությունը։ Չէ, այդ հարցի պատասխանն է, որ կսարքենք։ Տես ինչքան ենք աշխատում, հերթով կսարքենք։ Ոչի 1000 հոգուց ավել բնակչություն կա, ընդհանրապես թաղամաս չկա։ Եղբայր, ճանապարհ չկա, ուրիշ հարց չկա։ Պարոն համայնքի ղեկավար, պարոն Արի։ Պարոն քաղաքապետ, Լմբատի ճանապարհը մեր ծրագրերում կա։ Հիմա մենք ճանապարհային կողմին բարձրանալուն ավարտել ենք սարքած ասֆալտապատ։ Դա գնում է դեպի Լմբատ։ Այո։ Դե, այսինքն մի կողմինը սարքած է։ Դե եղբայր, ախր ասել ես անես ներկայացրի։ 100 մետր սարքած, իսկ մնացած ընդհանրապես։ Հա, լավ, եղբայր, դե Հիմա մենք սպասում ենք բժշկական վարչապետ, սպասում ենք բժշկական կենտրոնի շինարարական աշխատանքների ավարտին, որ հիմա շինարարությունը գնում է։ Որ երկու թաղամասը միացնենք իրար։ Ասենք հիմի նեղանամ կասե, այնպես տպավորություն է, որ ես ձեր ասածից գիտես ինչ հասկացա, որ հասկացա, որ մի հատ թաղամաս է մոռացված, ընդհանրապես չկա, չկա։ Պարզվեց բժշկական կենտրոն է կառուցվում։ Կպարզվեց ճանապարհի մի մասը արվել է։ Տանիքների մի մասը փոխված է։ Ինչը՞։ Տանիքները։ Տանիքները փոխված է։ Բայց ես ասեմ ճանապարհի ասում, ուրիշ ոչ։ Եղբայր, բայց գոնե ասեք, ասում եք, էլի նույն պատմությունը ինչ որ Մարալիկում։ Գոնե կես բերան ասեք, անենց ասցիք, ես ասացի, որ մի բան ենք արել, հանրապետությունում տարածք կա, որի մասին մոռացել ենք, բան չենք արել։ Չէ, արդյոք հետ կապված բան չենք արել։ Արձանագրենք, բժշկական կենտրոն է կառուցվում, տանիքները փոխված են եւ ճանապարհի մի մասը կառուցվել է, մյուս մասը չի կառուցվում, որովհետեւ բժշկական կենտրոնի շինարարությունն է, հիմա վաղաժամ որ կառուցենք, հետո ստիպված ենք լինելու քանդել, բանի ենթակառուցվածքների համար։ Այսքան թաղամասը Լմբատ, մեր սիրելի, մեր հարգելի Լմբատ թաղամասը դիմացել է, մի քիչ էլ խնդրում եմ դիմացեք, էդ էլ կանենք։ Մեր քաղաքապետից մենք շատ շնորհակալ ենք։ Գնաց։ Գնա, հա, գնա։ Դե էլ ավտոբուսի մեջ եթերը չենք ընդհատի, որ Արտիկից մի եթեր ունենանք, էլի։ Գնացեք, գնացեք, հենց գնացեք նստենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Հա ջան։ Հա, եղբայր, արի, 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 արի։ Սպաս իջնեմ։ Ահա։ Ահա, էս էլ քեզ։ Լավ հասցրիր։ Ինչ անունդ։ Ալեքս։ Ապրես։ Ասում եմ եթերը չընդհատենք, որովհետև Արթիկից մի եթեր լինի, էլի։ Այդ մի քիչ ես չգիտեմ, կարող է ես եմ սխալ հասկանում, բայց ասենք հա մի քիչ նեղվում եմ, ասենք ասում եմ դե ընեն ձայնով, ընեն ստոն, ասում եմ ես բայց հետո ասում եմ ճանապարհը չի սարքվում։ Հիմի համայնքի ղեկավարին կանչում ենք, պարզվում է թաղամասի մի կողմի ճանապարհը սարքած է, այն մյուս կողմի ճանապարհը սարքած չի, որովհետև բժշկական կենտրոն է կառուցվում։ Սպասում ենք բժշկական կենտրոնը լինի կառուցվի, որ ենթակառուցվածքները թարմացվի, շատ լավ։ Իսկ ուրիշ գործարված է թաղամասում, պարզվում է թաղամասի տանիքները փոխած է։ Հասկանում եմ, որ ճանապարհ չեմ ասի ճանապարհը չի սարքվի, բայց ասենք ենթադրենք այնց դիտանկյունից ասել, որ մոռացված թաղամաս է, այդքան էլ ազնիվ չէ, այդքան էլ ճիշտ չի։ Գնանք էլի։ Բայց բան Ընդ որում երկու ծայրահեղությունն էլ լավ չի։ Մի ծայրահեղություն է, որ ամեն ինչ լավ է, մի ծայրահեղությունը, որ ամեն ինչ հա։ Ասենք էդ էլ է, պարզ է, այն մյուս հատվածն է, որ ամեն ինչ լավ է, ոչ մի պրոբլեմ եւ այլն, էդ էլ մի ծայրահեղություն։ Ու հիմնական մասը տենց է։ Կամ հեշտ է սովորում։ Կամ էս են ասում, կամ էս ծայրահեղությունն է, կամ այն ծայրահեղությունն է։ Իսկ իրական պետք է արձանագրվել, որ էս արված է, էս արված է, էս արված է, ինչը լավ է, էս դեռ պետք է արվի, էս դեռ պետք է արվի, էս դեռ պետք է արվի։ Որովհետև հիմա բացառում եմ, այդ որ համայնքի ղեկավարը 1000 բնակչություն ունեցող թաղամասի փողոցը չի ներկայացնի սուբվենցիա։ Այդ նշանակում է այդ համայնքի ղեկավարը ավելի լավ է, հա, ուզում է, հա, ուրիշ տարբերը բացառված է տենց բան։ Այսինքն երբ է սարքացա։ Սա 17 թվի։ Պարոն Առուշանյան, ես բացման եկել եմ 21 թվի։ 21 թվին է, չէ՞։ Չեմ կարող ասեմ որ, բայց մեր ժամանակ եկել ենք ստեղ։ Ես շինար 23 են Սանդոսյանը ստեղ։ Հա, ճիշտ է։ Տանիքները աջ ու ձախ կողմի, պարոն վարչապետ, Հա, տանիքները ամբողջը սուբվենցիայով փոխված է։ Տանիքներն է ցույց տում, ահա։ Տանիքներն է ցույց տում։ Քանի մանկապարտեզ ենք սարքել բան բյուջեով։ Արթիկում։ Հիմնանորոգված ու կառուցված 10 մանկապարտեզ ավել է։ Երկու հատը որ լրիվ բյուջեով արեցին։ Հա, հա, ինչքան մարդ կա։ Այս կենտրոնական փողոցն է։ Միշտ սենց։ Մի հատ։ Դե ստեղ կանգնում ենք, չէ՞։ Պարոն վարչապետ, Հա ջան։ Հա։ Այն կողմ հրապարակն է, կենտրոնը էս կենտրոնական փողոցը էս սուբվենցիայով նոր է արված։ Հա, դե եկեք, եկեք նայենք։ Եկեք մարդկանց բարևենք։ Այսինքն էս հələ կենտրոնը չի։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Տրամադրություններ ո՞նց է, բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, մերսի։ Բարև ձեզ։ Քեզ մի հատ նվիրեմ սրանից։ Ահա, այսպես, այս։ Արմեն ջան, եթե հանկարծ ընկնի մագնիսով, այլ շորդ հաստ է, կարող է չբռնի։ Շնորհակալ ենք։ Որտեղից եք դուք։ Արտիկից։ Լավ եք, ես ուր եք գնում եք, թե գալիս Տուն ենք եք։ գնում, տուն ենք գնում։ Մի հատ նվիրեմ երիտասարդներին հատկապես։ Լավ եք, ինչով է զբաղվում եղբայր։ Պարոն, Ինչ։ հայոց լեզվի մատ եմ։ Ճիշտ ես անում։ Ինչ մասնագիտություն ես ընտրում։ Ֆինանսներ, հաշվապահ։ Շատ ապրես։ Քեզ էլ նվիրեմ։ Եթե ընկնի։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ, Բարև ձեզ, լավ եք։ Լավ եք, դուք լավ եք։ Ո՞նց, հələ տուր։ Գա էլ։ Ինչ է անունդ։ Սուսաննա։ Մի հատ Սուսաննա ջան, քեզ նվիրեմ սրանից, մռութ ջան։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, ինչ տրամադրության եք, ինչ հալի եք։ Շատ ապրեք։ Հաու։ Լևոն, էս պահին։ Նկարվենք։ Հա, իհարկե։ Հա։ Դե եկեք սրանից նվիրեմ ձեզ։ Էս էլ սա։ Նկարվենք։ Էս քեզ, արի։ Նկարեք կտեղեք։ Հա, իհարկե, եկեք, նկարվեք։ Էլ մի հարցրեք, ով նկարվելու համար է, եկեք։ Չի պատասխանում։ Եկեք ձեզ սրանցից նվիրեմ։ Էս որ օձիքին որ չընկնի, էլի։ Որ ընկնի երեխեք, ուշադիր կլինեք, մագնիս ա էլի, սենց կպնում ա մյուս կողմից։ Հա, քոնը հարմար ա, ում չտվի, արի։ Քեզ էլ, քեզ էլ։ Էս էլ քեզ, այս օձիքները շատ հարմար է։ Արի բալես, արի քեզ է տամ։ Արի մռութ ջան։ Այս օձիքները շատ հարմար են, շատ հարմար են։ Քարտ էս չկա՞ են։ Էլ չունենք։ Երեխեք ավարտվեց, որ իրանց ասում եմ շատ ա պետք, չեն հավատում։ Ասում են հերիք ա։ Քեզ էլ մյուս անգամ, հա։ Ում չեմ բարևե։ Ում չեմ բարևե, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Ինչ տրամադրության եք։ Շատ լավ։ Ուրախ եմ շատ։ Բարև ձեզ։ Մի րոպե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև։ Էս գնում եք թե գալիս եք։ Գնում եք թե գալիս եք։ Այս Արթիկում ես ինչքան, այ հիմա հասկանում եմ համայնքի ղեկավարը ինչի ասում, մանկապարտեզ դպրոց, մանկապարտեզ դպրոց, որովհետև երեխեք շատ են Արթիկում, ինչը, բարև, ինչը շատ լավ է։ Hi, Բարնուս, where are you from? Հա? Եգիպտոս։ Եգիպտոս։ Okay։ Okay։ Հա, լավ եղբայր, դուք լավ եք։ Ասա եղբայր։ Համասար, բայց առողջ է, առողջ է, զանգել եմ առողջ։ Քանի տարեկան է։ 76 զանգել եմ առողջապահություն։ Ահա։ Ասել են ինչ որ հարցում եկել լուծեք։ Էս 3 ամիս է դարձել ուզում է։ Տիկին Ավանեսյան, առողջ ապահովագրության շահառու ունենք, ոնց որ հասանելիության խնդիր ունեն։ Մի հատ երրորդ ամիսն է արդեն երկու անգամ զանգել եմ։ Էսա երևի կոնտակտի, չէ, մայրիկն է 70 տարեկան։ 76 տարեկան։ Լավ, բարև ձեզ, ուրախ ենք, որ եկել եք։ Մենք մի հարցով ենք։ Համեցեք։ Միջքաղաքային տրանսպորտի հարցեր ունենք։ Գյումրի։ Այստեղ արդեն ներքաղաքային։ Ներքաղաքային։ Այո, այո, կլուծենք։ Ներքաղաքային տրանսպորտ։ Այդ մեր ծրագրերի մեջ կա անպայման։ Ինչ ունենք տրանսպորտը, ինչ ենք անում։ Ծրագրով արդեն այս ամսվա վերջ երկու հատ նվեր մեքենա եմ ստացել, ավտոբուս, երկու հատ միկրոավտոբուս, որը դնելու ենք ներքին։ Բայց քանի հատի կարիք կա։ Հիմա մի հատ, նու երկու հատով հələ կարող ենք փակել, բայց հիմա ավտոկայանի հետ մենք պայմանագիր ունենք, ուղղակի մի երես է գնում գալիս, այդ մեր տեխնիկաներն ստանալու։ Դա քաղաքի ներ, այսինքն մի երթուղի է։ Հա, երեխեքին առավոտ կտանի դասի, հետո դե հիմա մենք արդեն պատվիրել ենք մեքենաներն, այս ամսի վերջ ստանալու ենք, այո։ Այո, խոստացել եմ, այս ամսի վերջ էլ կատարենք, որովհետև ավտոները չենք ստացել։ Դե մեքենաները չեն եկել հասել։ Գիտեք, խոստումների հետ կապված, օրինակ, տեսեք, սենց մի հատ խնդիր կա։ Ենթադրենք, խոստանում ենք, որ կկառուցենք դպրոց։ Կառավարության գործողությունը հետևյալն է։ Կառավարությունը ֆինանսավորում է հատկացնում ու մրցույթ է հայտարարում որ մասնավոր հատվածի ընկերությունները գան մրցույթին մասնակցեն, նախագիծ անեն։ Իրանք ունեն պայմանագրային պարտավորություն, որ պետքա նախագիծը ենթադրենք անեն 6 ամսում։ Ու հաճախ պատահում է, որ չեն հասցնում 6 ամսում։ Եվ մենք ընտրության առաջ ենք, իրանց հետ պայմանագիրը խսենք, ինչ որ մեկի հետ զրոյից սկսենք, որովհետև արդեն պլյուս 6 ամիս եղավ։ Այսինքն շատ դեպքերում մասնավոր հատվածը ինքը իր պարտավորությունները չի կարողանում կատարի տարբեր, որովհետև այս ծավալի աշխատանք Հայաստանում չի եղել։ Այդքան նախագծում չի եղել, այդքան պահանջարկ չի եղել, հիմա մեծացել է, բոլորը ծանրաբեռնվել են։ Հիմա կառավարությունը հիմնականում իր այն ինչ որ կառավարությունը պետք է անի, մենք անում ենք հիմնականում։ Ձգձգումները մասնավոր հատվածում են, մեկը շինարարությունը ժամկետում չի անում, մեկը անում է անորակ է անում, եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն իրականում այն ինչ որ մենք օրինակ 300 դպրոց, 300 դպրոցի ֆինանսավորումը կառավարությունը ապահովել է։ Խնդիրը արդեն դրանից դուրս պրոցեսների մեջ է, որտեղ մենք մեր վերահսկողական դեր ունենք, բայց դա մասնավոր ընկերություններն են, մի ընկերությունը լավն է, մի ընկերությունը վատն է։ Դպրոցը Արտիկում է կառուցվում, 4-ը վերանորոգում է, 5-ը հիմնանորոգում։ Մինչև հիմա ոչ դպրոց, ոչ մանկապարտեզ չկա։ Դպրոցը հին էր, մանկապարտեզ էլ նոր։ Հա, հիմա ինչ վիճակ է։ Կառուցում են, շատ գոհ ենք։ Շատ շատ գոհ ենք, ձեզանից շնորհակալ ենք։ Լավ եք երեխա։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, դուք ոնց եք։ Ճանաչեցիք։ Ինչպես եք։ Լավ ենք։ Բարև։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հաջա։ Արի, արի եղբայր, արի։ Կարելի է, չէ՞։ Հա, իհարկե կարելի է։ Տանից պեղուկ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Արի, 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 արի։ Եղա՞վ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինչ տրամադրության եք, ինչ հալ, ձեր դեմքը որտեղից է ծանոթ, որտեղ ենք մենք հանդիպել, չէ՞։ Բարև եղբայր։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ում ձեզ բարևել ենք, թե չէ։ Ում չենք բարևել, նո, բարև, ում բարևել ենք, բարևն Աստծունն է, ոչինչ, կարանք երկու անգամ բարևենք, չի խանգարում, չէ՞։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Ինչ անենք, շարժվենք։ Ինչպես վերել, պարոն վարչապետ։ Նկատի ունեմ, շարժվենք արդեն։ Ինչ։ Բարև ձեզ։ Հա, հա, իհարկե կան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Եթե կարելի ձեր նշանը։ Ունենք նշան։ Բարև ձեզ։ Ունենք նշան մոտներս։ Ոնց որ ավարտվել է։ Չկա ժողովուրդ ընդհանրապես։ Հա։ Էս բաներից չունենք էլ։ Հա։ Այդ վիդեո միացված ոնց։ Ահա, ահա։ Շնորհակալություն։ Լավ է, եղբայր։ Բարև։ Եթե Վագին գտնենք, ասենք այդ բան նշաններից բերի, էլի։ Մերսի շատ։ Լավ եք։ Լավ է դասերը։ Այո։ Գնանք։ Ինչ անունն է։ Արման։ Ապես Արման։ Հաջա։ Ինչ անունն է։ Հա, Միլենա ջան։ Մի րոպե։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Տրամադրություններ տեղն է։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ ձեզ հետ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Հա, հա, իհարկե։ Բարև եղբայր, ո՞նց եք։ Ոչ, լավ է։ Լավ է։ Հա ջան։ Ահա, բա այն կինը ով էր, որ ուզում էր։ Հա, էլի մի հատ բան քթեք էլի։ Ասեցի չկա մոտս, ինձ թվաց վերջացեք։ Իհարկե կարելի է։ Հա, իհարկե։ Այն կնոջ ասեցի չկա, մի հատ կարող է։ Ահա, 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 ահա։ Շնորհակալություն։ Նա տվեք մեզի, բանիկ մեր տուն։ Սպասեք, երեխեքին առաջնահերթություն է։ Երեխեքին տամ, եթե վերցրու եղբայր ջան։ Վերցրու, ռազ որ դուք էլ ձեր տան երեխեն եք, ոնց կարամ ես հակառակը ասել։ Այո։ Մի հատ մնաց, վերջինը մնաց։ Ես էլի կգանք, ժողովուրդ ջան, էլի կգանք, կբերենք սրանից հետը, հետներս։ Շնորհակալ եմ։ Լավ եք, եղբայր։ Տրամադրություններդ լավ ա։ Բարև, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև, եղբայր։ Ո՞նց եք։ Լավ եք։ Կլնի, կլնի։ Հա։ Չոր նկարվես, այս սկայնի։ Ավտոբուսներն ուր բան արի։ Են բարձրացել։ Հրապարակի վրա։ Շատ լավ է։ Ինչքան հիմա այս պահին ինչքան սուբվենցիա ունես։ Այս պահին արդեն ներկայացված ունեմ մոտավորապես միլիարդ 100 միլիոնի։ Իսկ որ ընթացքի մեջ է։ Ընթացքի մեջ չէ, այս տարի եղանակային պայմանները թույլ չէ, դե արդեն քարեր։ Չէ, նկատի ունեմ անցած տարվա սկիզբից չունես։ Ունենք, մի 400-500 միլիոնի քարեր, ցալապատումների ճանապարհ ունեմ։ Բայց այս անկախության փողոցն է, այս տարվա հետը էլի ուզում ենք այդ ասֆալտապատենք ամբողջովին։ Լսի, այդ արձանի պատմությունը վերջը ինչ պատմություն էր, որ տենց դառավ թյուրիմացությունների պատճառ, աղմուկ աղաղակի պատճառ։ Բարև ձեզ։ Հիմա ընդամենը ուզում եք տեղափոխեք, ուր եք տեղափոխում, բարև։ Ներքևը մենք ունենք բարեկամության այգի։ Ահա։ Հələ մի հատ ասա էլի։ Հիմա մոտիկից ցույց տամ, պարոն վարչապետ, որ Բարև։ Ընդամենը ուզում ենք տեղափոխենք բարեկամության այգի։ Ահա։ Որտեղ այնտեղ բարեկարգենք իր տարածքով կանաչապատումով։ Բարև եղբայր, լավ ես։ Ունենանք նորմալ հուշարձան համալիր, իսկ այստեղ էլ տեղադրենք շատրվաններ։ Հա, շատրվաններն էլ արդեն ստացել ենք, ձեզ ասել եմ։ Հա, նորմալ է, որովհետև այստեղ քաղաքը փոխվել է, կիրառական նշանակությունը հիմի մի քիչ այլ է։ Տրամադրությունն էլ կփոխի, այո։ Արդեն պատվիրել եմ, պարոն վարչապետ։ Նկատի ունեմ ոչ մի անհարգալից բան մեր։ Ոչ, չէ, սարքում ենք, ավելի լավ պայմաններ ենք ստեղծում իր բրուշալկետով, իր կանաչ գոտիով։ Երեկ էլ նախագծողներին կանչեց, բալկոնները ամբողջը միանման է։ Նախագծել ենք, որ հավաքենք, դառնացնենք, ինքը շատ գեղեցիկ հրապարակ։ Էս ինչ լավ է Արփիկում, էս ինչ լավ է։ Լավ է։ Լավ, դուք ո՞նց եք, դուք ո՞նց եք։ Լավ ենք, շատ լավ ենք։ Ուրախ եմ շատ, լավ եղեք։ Բարև ձեզի։ Լավ եք։ Լավ, դուք ո՞նց եք։ Լավ։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հա։ Դուք եք սարքել։ Ուրախ եմ։ Նոր կյանքի։ Հա, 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 հա։ Բայց նոր կյանքում մանկապարտեզ սարքում, հա։ Բացվել է, չէ, հա, եկա ես, եկա ես, եկա ես։ Գնացինք դե, լավ ենք, լավ ենք, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Լավ ես։ Բարև ձեզ։ Լավ է։ Լավ։ Հա, հա։ Բարև եղբայր, բարև եղբայր։ Լավ եք։ Լավ ենք։ Երեխեք ջան։ Բարև եղբայր ջան։ Լավ, լավ, լավ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Ծանոթ է Բերձենիկը։ Հա, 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 եղբայր։ Մնացականյան կա, գույնիսան լավ մոտ է։ Լավ է։ Կազմակերպ։ Բայց հավաքվեք մեծ խմբով, էլի, որովհետև փոքր-փոքր խմբերով մի քիչ դժվարանում են։ Մի քիչ մեծ խմբով եկեք, որ նոր բան, որովհետև ասենք մի խմբին հանդիպում եմ, ես չեմ խմում։ Եղբայր, հա։ Մի քիչ մեծ խմբով հանդիպում։ Ես կադոնիկս եմ, որ անում ես, ես Խնդիրն այնա, որ մեծ խմբով հանդիպենք, որովհետև մի խմբին հանդիպում եմ, մյուս խմբին չեմ հանդիպում, նեղվում եմ մյուսները, չեմ հասցնում բոլորի հետ փոքր խմբերով հանդիպեմ։ Չէ, ես ծնողների դեմ պայքարում եմ, ես եմ գալիս եմ։ Հա, եղբայր։ Դե տենց հանդիպում ենք, գլխարկով բանով չես լինում, դրա համար։ Դրա համար չեմ հիշում։ Կներես, կներես։ Բարև եղբայր։ Սա կյանքս հերասի մի հատ եմ հետդ բարև եմ։ Ես քու ցավը տարիմ, դատվածո, պեդալը սխմի, Արտիկի քեզի հետ է ցավը տարիմ։ Մենք Արտիկի, մենք Արտիկի հարկված տղեկն ենք, ցավը տարիմ։ Շնորհակալ եմ, եղբայր։ Գաստուր։ Շնորհակալ եմ։ Եղբայր, արդեն գնում ենք, մի հատ էլի գոնե խնդրում եմ։ Մի հարց եմ ուզում ձեզ տալ, պարոն վարչապետ։ Դուք այսօրվա խաղաղության օրակարգը բերում եք այնպիսի հարթակում, որ այսօր ձեր թեզերից մեկը նախատեսում է ժողովրդին ներկայացնեք, որ Հայաստանը այլևս անկախ պետություն է և չի հակամարտության գոտում չի գտնվում և որևէ խնդիր չի առաջանում մեր սահմանագծում։ Մենք պայմանագիր ենք կնքել խաղաղության, այդպես է։ Չէ, մենք պայմանագիրը նախաստորագրել ենք, խաղաղության հռչակագիր ենք ընդունել, որ այո։ Իսկ դուք որպես վարչապետ լինելով, ի պաշտոնե դուք երաշխավոր կարող եք կանգնել մեր երկրում, որ Ադրբեջանը կամ Թուրքիան չի փորձում հակամարտություն ստեղծել։ Դրա համար դիվանագիտությունը, դրա համար դիվանագիտություն կա, միջազգային հարաբերություններ կան, հասկանում եք։ Հակամարտության համար պետք է լինի հիմնավորում և պատճառ։ Բա մենք ինչ ենք ասում, որ մեր ռազմավարությունները պետք է հիմնված լինեն լեգիտիմության վրա, որովհետև մեր միջազգայինորեն ճանաչված տարածքների լեգիտիմ մեր իրավունքները պաշտպանելը, դա մեր պետական իրավունքն է և մեր տարածքային ամբողջականությունը, մեր անվտանգությունը, բայց մենք հիմա նախընտրական ծրագիրը մեր կհրապարակենք առաջիկայում, որտեղ մանրամասն նկարագրված է անվտանգության մասին մեր պատկերացումները։ Եվ անվտանգության մասին մեր պատկերացումները հենված է լեգիտիմության, փոխկապակցվածության, կանխատեսելիության և իհարկե զինված ուժերն էլ ենք մենք զարգացնում, բայց մենք զինված ուժերը համարում ենք անվտանգության ռեզերվ, ոչ թե անվտանգության առաջին օղակ։ Դրա մասին բազմիցս խոսել ենք։ Հարգելի պարոն վարչապետ, եւս այսպիսի մի հարց։ Ի պաշտոնե, դուք ասում եք պետք է ունենանք լեգիտիմ հիմքեր։ Մենք ունենք, ես չեմ ասում։ Ովքեր մեր լեգիտիմ հիմք այսօրվա մեր անվտանգությունը, ճիշտ է, առաջնահերթություն։ Ոչ, մեր մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Մեր դիվանագիտությունը, եղբայր, նույն խողովակներով աշխատանքներ տանել։ Մեր անվտանգային համակարգը ով է երաշխավորում, զինված ուժերը։ Խնդրում եմ ներկայացնեք, մի րոպե։ Մենք ոչ թե պետք է ունենանք, այլ ունենք, այլ ունենք միջազգայինորեն ճանաչված տարածք, մենք մեր բոլոր թվականին սկսած մենք ունեցել ենք մեր տարածքները, սկսած Արցախով, ոչ, ոչ, դուք որպես հայ, ես հասկանում եմ, որպես հայ և վարչապետ, դուք ընդունում եք, որ Արցախը հայկական տարածք է եղել։ Սահակյան ջան, հայկական տարածքի մասին խոսք չի, ես ընդունում եմ, մի րոպե, մենք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ, հանգիստ, հարց եմ տալիս, ի պաշտոն եմ հարց տալիս, ձեր փոխարեն ով է լինել, կարող ենք նմանատիպ հարցեր տալ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք, ուրեմն, թող, թող, այո, լսում եմ ձեզ։ Ես ասել եմ, որ մենք Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել, Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Ես Սահակյան, մի րոպե հարց եմ տալիս։ Ընկեր Սահակյան, մի խոսում, մի հատ են կողմ գնա։ Բարով ես եկել, հազար մի րոպե, մի րոպե, այո, այո, մի րոպե, որովհետև հանրությանը պետք է հստակեցնել, որ արի, արի, այո, ժողովուրդը պետք է հստակեցնենք։ Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ 1991 թվականի, մի րոպե սպասի, 91 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա, ինչը նշանակում է անկախ Հայաստանի տարածքը, անկախ Հայաստանի տարածքը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքն է, իսկ անկախ Ադրբեջանի տարածքը խորհրդային սոցիալիստական Ադրբեջանի տարածքն է։ Եվ հետևաբար, քանի որ Խորհրդային Միության ժամանակ, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է Ադրբեջանի տարածքում, մենք ճանաչել ենք Ղարաբաղը որպես Ադրբեջանի Հայաստանի Հանրապետությունը խորհրդային ժամանակահատվածում այլ քարտեզներ ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե երբ ճանաչվել է անկախ պետություն, սուտ չի կարող լինել։ Չէ՞ որ մենք մի ձեր հարցին պատասխանեցի։ Մենք ունեցել ենք 94 թվականին հստակ ռեալ քարտեզ։ Արցախը նույնպես ներգրաված է Հայաստանի Հանրապետության որպես տարածք։ Քարտեզները հիմա չեն կարող, սա ես չեմ համարում է հիմնական քարտեզ։ Դուք չեք համարում, դա ձեր խնդիրն է, մենք համարում։ Մի հարց եւս մեկ տամ եւ կարողանաք եւ գնացեք։ Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի նախագահ եւ վարչապետ, ճիշտ է։ Եւ նաեւ գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ամենայն հայոց կաթողիկոս։ Դուք գերագնահատում եք կամ գերադասում եք ամենաբարձր, ամենաբարձրը գերագնահատում է կաթողիկոս անունը, քան վարչապետ կամ Չի կարա տենց բան լինի։ Հայաստանի, մի րոպե սպասեք։ Մենք ղեկավարում ենք 3 միլիոնի հետ, բայց ամենայն հայոց կաթողիկոսը, Արի մի հատ անց ես կողմ։ Ամենայն հայոց կաթողիկոսը, Լսեք, Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում համադրություն կա այդպիսի օրենք, Լսեք, որ կարող ենք կարգել, չէ՞ որ նա նախարար չի, որ կարողանաք հանեք եւ դնեք։ Հայաստանի Հանրապետությունում կաթողիկոս կլինի, ով կլինի, չի կարող Հայաստանի Հանրապետության դեմ գործի։ Չի կարող դեմ գործել, այո, չի կարող Ուրեմն Հայաստանի, լսի մի րոպե, լսի ինչ եմ ասում։ Խնդրում եմ մատնել, Լսի մի, Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում պետությունից բարձր ոչ մի բան չի կարող անում։ Ոչ մի բան։ Իսկ մինչև ոչ մի բան։ Գոյություն չեք մի րոպե սպասի։ Որպես պետություն մենք գոյություն չենք ունեցել։ Ուրեմն եկեղեցի։ Մի րոպե, ու մի րոպե, ու կաթողիկոս չկա։ Կտրիճ Ներսիսյանը կաթողիկոս։ Քեզ համար կաթողիկոս կա, հայ ազգի համար կարող է ձեզ համար չլինի։ Դուք հայ ազգը չեք ներկայացնում։ Լսեք, լսեք։ Եվ բոլորն են Լսեք, լսեք։ Ես դուք կարաք ներկայացնեք միայն ձեզ։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը։ Ես հարգում եմ որպես վարչապետ։ Տեսեք, ասում եմ, ես դուք բոլորս պետք է հարգենք մեր կաթողիկոսին։ Լսեք, լսեք, վերջին բառը։ Դուք մի րոպե, մի րոպե։ Որպես վարչապետ, եղեք այնքան լեգիտիմ, որ կարողանանք հարգել մեր կաթողիկոսին։ Դուք ներկայացնում եք միայն ձեզ։ Ես չեմ ներկայացնում։ Ես ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետությունը։ Հայ ժողովուրդ ներկայացնում է կաթողիկոսին որպես ամենայն հարյուր հազարավոր հայ ժողովուրդ։ Ես եմ հարյուր հազարավոր հայ ժողովրդի ներկայացուցիչը, որտեղ իրանք քվեարկել են իմ օգտին։ Ձեզ եք Ես Միրզոյան Զաիրա Երվանդովնա, Աշոտը կարող է ներկայացրել 18 թվին։ Աշոտը։ Ինչը։ Աշոտը, ես 18 թվին։ Աշոտը։ Այո, Աշոտն ո՞վ է։ 18 թվին ես գոսպիտալում եմ աշխատել։ Հա, շատ լավ։ Ինչ խնդիր կա։ Մի խնդրանք ունեմ։ Թող խոսանք լավ։ Ես ոչ հների կողմն եմ։ Ես անկեղծ ասում եմ, ոչ հների կողմն եմ, ոչ ներկաների կողմն եմ։ Մի հատ հարց ունեմ, մի հատ խնդրանք ունեմ։ Համեցեք։ Ընտրության ժամանակ, այս սաղի մեջը խոսք տվեք, ընտրության ժամանակ, որ լույսը չեք մարել։ Ինչ։ Լույսը չի մարվի։ Լույսը չի մարվի։ Լույսը չի մարվի։ Ընտրատեղամասը լույսը չի մարվի։ Էս լուրջ եք ասում։ Լուրջ եք ասում։ Աշոտին բարև կտանեք։ Խոստանում եմ, որ լույսը չի մարվում։ Դավիթ Տոնոյանի տղեն որ դեռ ծառայում է, ես էդ տղու չէի տեսել։ Բայց Աշոտը մեկ լավ ընկեր է։ Այ, Սահակյան։ Ինչա ձեր անունը ասել։ Զայրա, Զայրա Մորքուր են ասում։ Հա։ Ինքը տպագրվածներն են, ես իրան։ Լավ, դե խոսացի, Եղիր ջան, թույլ տուր Սահակյանը։ Տպագրվածները տվի իրան, որ բերի դու կարդայիք։ Եթե չի բերել, Բերելա, բայց երևի չեմ կարդացել, կներեք, հա։ Ուրիշ առիթով։ Գնաց։ Ո՞վ ես եկել, վարչապետ ջան։ Ցավը մի նեղվեք, պետք է մարդ ինձ հետ հարց տանք։ Չէ, կյանքիդ մեռնի։ Չէ, չէ, տենց պետք է։ Բանով է։ Ժամանակ միշտ կողքը դեմեղե։ Շնորհակալ եմ։ Դե տենց բախտերը մի նեղվեք։ Չենք նեղվում էլի, դու բարով ես եկել։ Թող մարդկանց հետ պետք է պատասխան։ Վարչապետ։ Երեխեք, ստեղ եկեք մի քիչ առաջ։ Բարև։ Ասը քրեական հիմնարկում եմ աշխատել 14 տարի։ Համակարգից դուրս են հանել, ուղարկել Գորիս։ Ինչի համար։ Մի բան արած կլնես։ Երեք օրվա բացակայության համար։ Բա 3 օր իրավունք ունի ծառայողը բացակայ։ Ընտանիքի միակ Նախարարը ստեղ է։ Սիմոնյանին եմ տվել նամակ։ Ո՞վ է նկարվում։ Սիմոնյան այսօր տվի։ Սիմոնյանին նոր տվեցի։ Բայց եթե իրենց 3 օր բացակայել եմ։ Եթե իրենց խախտում ես արել, 3 օր եմ բացակայել։ Պարոն վարչապետ, գնացինք, լավ։ 3 օր եմ բացակայել։ Հետ նկարվենք։ Նկար, նկար։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Մեր Արտիկը քեզի պես չէ։ Գիտես չէ, որ մեր գլխու վրա տեղ ունի։ Շնորհակալ եմ։ Դուք էլ իմ գլխի վրա տեղ։ Մեր քաղաքական օգնենք կամ բարձր դիրքի որ, պարոն Փաշինյան։ Պարոն Փաշինյան, երեխան մի աղջիկս առողջական հետ խնդիր ունի։ 6 տարեկան երեխես խնդիր ունի, քարոզ չեմ ստանում, դե գրս վայ մի աշխատող է, տան վրեն գրանցվածները շատ են։ Ես էլ չեմ կարող տան հարց լուծել։ Ես էլ չեմ կարող տան հարց լուծեմ, որ այդ հարցերս գոնե քարոզ ստանամ։ Այս վերջը։ Դե հիմա սենց ոտքի վրա չեմ կարա, ախր ձեր այդ հարցերը լուծել։ Մի հատ կոորդինատ տվեք, հեռախոսի համար տվեք, ավելի լավ նամակ գրեք, սենց ոտի վրա ես կհիշեմ, բա ոչ անուն գիտեմ, ոչ ազգանուն գիտեմ, հա։ Էլեկտրոնային փոստով գրեք, էլեկտրոնային փոստով գրեք։ Սենց ոտքի վրա չեմ հիշի ուղղակի, ոչ անուն, ոչ ազգանուն։ Գնա, ես մի շատ գոհ ենք։ Արխին, Արտիկը քեզի պես չէ, հեչ պրոբլեմ չունի։ Շնորհակալ։ Գնացեք։ Քարտեզի տուն եք։ Ահա, օքեյ։ Մի հատ էլ ընկերուհուս ձեր պաչիկներ ուղարկում։ Տվեք, էդ էլ տվեք Էս չէ, էս էլեմենտը։ Է, բանա, մագնիս ասում։ Ձեր մոտ կամ ընկերուհուս ձեր Գնա, գնել քեզ եմ հաջողանում, գնացինք։ Ստեղից մտնեմ, էլի։ Լավ է, լավ է։ Նկարում։ Լավ, հետո ուրիշ անգամ։ Ուղիղ եթեր, Նուրա, ուղիղ եթեր է։ Դավիթ, Դավիթ, Արտիկում միշտ սենց է։ Միշտ այդ ճանապարհների բացումներին էլ որ եկել ենք, էլի մարդիկ, ուրա ուղիղ եթերը կորավ։ Շատ լավ, Արտիկներ, էս Արտիկի ուղիղ եթերներ, ժողովուրդ ջան, էսքան։